Բարև ձեզ։ Գալայի եթերում կարևորի մասին է տաղավարում այսօր մեր հյուրն է Ագրարագյուղացիական միավորման նախագահ Հրաչ Բերբերյանը։ Բարև ձեզ, պարոն Բերբերյան։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ընդհանուր գնաճի արձանագրվել 8.9%, սննդամթերքի պարագայում սա շատ ավելի բարձր է։ Հատուկ առանձնացնենք բանջարեղենի գնաճը, որը արտառոց, գուցե նաև աննախադեպ է։ Ազգային վիճակագրական ծառայության վերջին տվյալները, որը ամփոփում է հունվար-սեպտեմբեր ամիսները, բանջարեղենի պարագայում այսպես համարյա 64.5%-ի գնաճ է արձանագրում, սա կանխատեսելի գնաճ էր։ Հաշվի առնելով նաև ձեր բարձրաձայնումները։ Մենք սրա մասին խոսել ենք դեռ Գարնանը, որ մեր մոտ շեշտակի պակասում ենք կարտոֆիլի ցանկատարությունները, շեշտակի պակասել են կաղամբի, որտեղ անցյալ տարի բավականին մեծ քանակությամբ կաղամբ ուղղակի գյուղացին թափեց։ Գազարի, բազուկի ցանկատարություններն են պակասել, եւ թե պետական չինովնիկները շատ կներեք ինչ թվեր են հայտարարում, դեցել մնում եք զարմացած։ Այսինքն իրականությանը չեն համապատասխանում։ Դե միշտ հարցրել ենք եւ ոչ մի պատասխան չենք ստացել, դե որտեղից ձեր այդ թվերը, ասում են օպերատիվ թվեր են, հետո բանից բարբա գյուղապետն է նկարել, գյուղապետը նկարել տվել է մարզպետին, մարզպետը նկարել տվել է նախարարությունը գնաց է վարչապետին խփել։ Այսինքն այդ շղթան առատավոր այսօր էլ է գործում եւ բնականաբար ոչ մի նախարար այսօր հատկապես գյուղատնտեսության բնագավառում չի կարող հայտնել ստույգ թվեր, որտեղ ես համոզված եմ, որ շատ գյուղապետեր նույնիսկ չգիտեն, թե քանի խոշոր ունեն իրենց գյուղում, կամ մանր եղջերավորանասուն ունեն իրենց գյուղում, այդ չեմ ասում կաթվածությունը, որ ընդհանրապես տեղյակ չեն։ Այնպես որ մենք պետք է գնանք նրան արդեն շատ վաղուց, որ կարողանանք իրական իրավիճակը իմանանք գյուղերում։ Ոնց դա պետք է անենք, ուրեմն պետք է գնանք համակարգային փոփոխությունների, որը չարվեց։ Այն Փաշինյանը ինչ որ խոստացել էր, հա, ոչինչ չի արել։ Այսինքն փորձեցին անել չստացվեց, փորձեցին անել չստացվեց։ Պարոն Բերբերյան, կանդրադառնանք իհարկե դրան, նշեցիք, որ օրինակ անցած տարի կաղամբի բերքը կամ գազարի բերքը ստիպված էին ոչնչացնել։ 5 անգամ տարբերից է անցյալ տարվա եւ այս տարվա գներում։ Տարբեր 500%։ Տարբեր տարիների ընթացքում մենք տեսնում ենք նման վիճակ։ Մի տարի ավելցուկ է լինում բերքի, մեկ այլ տարի։ Հա, բայց այս վիճակը չէր եղել, որ 500% տա։ Ինչ անել է իրավիճակը կարգավորելու համար, որ գյուղացին էլ ունենա ստաբիլ իրավիճակ, մի տարի չմշակի ու այս տարվա հիմնական դրդապատճառը, դա իմ անձնական կարծիքն եմ հաշվում, փոխվարչապետը նեղանա, թե չնեղանա, դա իր խնդիրն է։ Ուրեմն ես մեղադրում եմ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետին, Բարոն Պապիկյանին, որ ռոռոկման ժամանակաշրջանը չկարողացան կազմակերպել, ձախողեցին, շատ լավ գիտեք Կարպեի ջրամբարը, 18 միլիոնի փոխարեն 4 միլիոն ջուր էր կուտակված, իսկ դուք գիտեք այդ ջրամբարը ապահովում համարյա հիմնական գյուղերը Շիրակի մարզի։ Արդյունքում ունեցանք 40%, 50% բերքի անկում։ Միայն Շիրակի մարզում։ Միայն Շիրակի մարզում։ Ընդհանրապես զախողվեց, մեկին էլ բերել էին կոմիտեի նախագահ, շատ գներես մի հեկիպետ մոտեցավ էս արել, այնքան կին էր, այնքան լավ տղայի աչքերս էսպես արեցի, անմիջապես ստորագրեց։ Դե հիմա նույն մարդուն տարե մարզպետ են նշանակել, պարլամենտում վարկապեկված մարդուն։ Դե ոնց պետք է առաջ գնանք։ Չէ՞ որ այդ ջուրը գյուղացուն էր։ Եվ այդ ջուրը ուրեմն 19-12 ամիս իմիջիալից այս տարի ոնց որ հակառակ իրենց սարսափելի մենք ձանշերտ ունենք բարձր։ Եվ տեղումներ ունենք, արդյունքում ծիրանի փոշոտումը լրիվ չկատարվեց, մենք ծիրանի պակաս վերք ունեցանք։ Որտեղ մեղուն չէր կարողանում աշխատել։ Այնքան տեղումները շատ էին Գարնանը։ Նույնիսկ ուրեմն բնապահպանության նախարարը հայտարարեց աննախադեպ ուրեմն Սևանի լիճը բարձրացել է 10 սանտիմետրով։ Բայց ինչ եղավ այդ ջուրընկերներ։ Դուք պնդել եք ձեր հարցազրույցներում էլ, որ կազմակերպվել է արհեստական երաշտ։ Այո, դա իմ տերմինն է։ Որոնք են հիմնավորումները, որ իսկապես սա կազմակերպված խնդիր է եղել։ Կարծում եմ, որ դա գիտության խնդիր է, առաջինը։
Տգիտության խնդիրը որ չեն մտածել գյուղացու մասին ուղղակի։ Այդ րոպեին այդ պայմանագիրը ստորագրվել է, ջուրը վաճառվել է։ Կարծում եմ դա, որտեղ անցած տարին մի հիմար դեպք ունեցանք Արփի լճի հետ կապած, եւ որ ձմեռը դարպասները բաց էին թողել։ Կիսաբաց վիճակ էր, մեկնաբանում էին, որ վերանորոգում էին, ոչ մի վերանորոգում չկար այնտեղ։ Տեսեք, նույնիսկ բերեք ցույց տվեք մի ջրամբար Հայաստանում, որի ուրեմն զագարը մաքրվում է։ Չկա դե ջրամբար, բայց գումարները դուրս են գրվում։ Այսինքն այստեղ մենք լուրջ բարեփոխումների պետքա գնայինք նրան, որ ընդհանրապես մրցունակություն մտցնեինք, ուրեմն ջրարի հետ կապած, ուրեմն եւ այդ գաղափարը կար, եւ այդ ծրագիրը կար, ցավոք սրտի կառավարությունը նույնիսկ առաջի տարի, երբ որ ստուգեց այդ հեկերի աշխատանքը եւ 150 հեկի, որ գերնորմատիվայի ծախսեր էին արել ջրի, տուգանելուց հետո էլ նույն ձևի շարունակեց իր աշխատանքը։ 2018 թվականի իրադարձություններից հետո ամենահաճախը երևի կառավարող քաղաքական ուժը խոսել է հենց հեկերը վերահսկելու մասին, խոսել է ջրի խնդիրը, ոռոգման ջրի հարցը լուծելու մասին, փաստորեն ձեր կարծիքով այս առումով պատշաճ չի եղել աշխատանքը։ Կարծում եմ, որ այդ մարդիկ ուղղակի չեն հասկանում որտեղ են աշխատում։ Այդքան բան։ Դրա համար ասել եմ կասեմ Երևանյան լճից բերված կադրերը պետք է գնան Երևանյան լիճ։ Ну, ձգի իմաստով էլ ուրիշ բան չմտածեք։ Պարոն Բերբերյան, այնիշ տեղի է ունենում կարտոֆիլի շուկայում, դուք ոնց կմեկնաբանեք։ Ինչու մենք այս տարի ունեցած նման գնանք։ Ռոբերտ Քոչարյանի ժամանակաշրջանում մենք յուրահատուկ տարի ունեցանք եւ 54000 տոննա կարտոֆիլ արտանեցինք։ Լինելով սակավաբերք տարի, այս տարի նախարարի պատական թիվ չհաղորդեց, որտեղ դա ուրեմն սահմանային թիվ էր, 30000 տոննա Հայաստանից կարտոֆիլ է դուրս եկել։ Հիմա մի կողմից մեր ազգաբնակությունն է, որը որ 3 անգամ թանկ է վճարում այսօր անցյալ տարվա համեմատ։ Այո։ Ուղիղ 3 անգամ ասեմ։ Որը որ իրոք դա երկրորդ հացն է, բայց մենք այստեղ երկրորդ խնդիրն ունենք սիրելի ազգաբնակություն, ախր հացի կիլոգրամի վճարում ենք 500 դրամ, ինչի՞ չեք բողոքում։ Բայց որ կարտոֆիլը մի քիչ թանկացավ եւ գյուղացին շահույթ ստացա բողոքում։ Մի քիչ չէ։ Կարտոֆիլը 3 անգամ թանկացել է։ Չէ, բայց 300 դրամ է, չէ։ Այո։ 3 էլի հացի գնին չի հասել։ Պարոն Բերբերյան, այս գները կպահպանվեն ձեր կարծիքով։ Մինչև 500 դրամ կբարձրանա։ Անպայման։ Հիմա տեսեք, ասենք թե արգելենք սահմանը փակենք, կարտոֆիլը չարտանենք։ Ով է հոգալով հայ գյուղացու մասի, որ հաջորդ տարի սերբ ձեռք բերի։ Որ հողը մշակի, բարի, հիմա աշտանը պետքա բարի։ Թունակիմիկա, այդ բենզինը, որ թանկացնում է գյուղացու վրա եւ դիզվառելիքը, այդ գյուղացին օդից է այդ գումարը ձեռք բերում։ Այսինքն մյուս կողմից էլ գյուղացին է կանգնած արտադրում, որը որ մենք իհարկե հովանավորում ենք հենց արտադրողին։ Եվ այո, նախարարը շատ լավ ասել, նո եզակի դեպքերի չի ինքը մի քիչ բնակավարից հեռու մարդ, հա։ Եզակի դեպքերից չէ 30000 տոննա միշտ արտանել են։ Այս վերջի 3 տարին չենք արտանում։ Բայց եւ որ սկսենք արտանել, գիտեք, ստեղ ուրիշ խնդիրներ եղավ։ Ռուսաստանի դաշտությունը շատ պակաս վերք ունեցավ։ Նույնը Վրաստանը, նույնը Ադրբեջանը, նույնը Իրանը, երբ որ ընդհանրապես տենդենսը գնում էր դրան, որ մենք 200 դրամից ավելացնում էինք արժեքը, իրանական կարտոֆիլը լցվում էր Հայաստան։ Նույնը կկրկնվի այս տարի, որովհետև ներքին պահանջները։ Մենք սպասում ենք փետրվար-մարտ ամսին իրանական կարտոֆիլի, այսինքն նոր բերքից։ Ամենայն դեպս մեր կարտոֆիլագործները ռեգիոնում ամենալավն են, հատկապես Շիրակի գոտու, Գեղարքունիքի գոտու, եւ մենք միշտ մրցունակ ենք գնելու կարտոֆիլով։ Եթե իհարկե հիմա տեսեք շուկան ձեռք բերենք, չէ, 30000 տոննա, կարծես թե քայլ է, չէ, առաջ։ Արդյոք կառավարությունը այդքան բանիմաց կլինի, որ կարողանես տեմպը պահի։ Այ վաղը հավաքի կարտոֆիլագործներին, ասի տղեկ ջան, ցանքատարածությունները ավելացրեք, մենք էլ սուբսիդավորենք, բայց գումար բերեք Հայաստան։
Կգնան այդ խելք ունեն թե չէ, կարծում եմ չէ։ Պարոն Բերբերյան, իմ հարցը հենց սա էր։ Սովորաբար նման դեպքերում, ասենք, հաջորդ տարի սկսում են մշակել ավելի մեծ քանակի եւ կանգնում է կրկին կոլապսի առաջ, ստիպված են լինում կամ բերքի մի մասը ոչնչացնել, ինչպես եղավ նախորդ տարի Կաղամբի պարագայում, կամ շատ էժան գներով վաճառել։ Այս կայունությունը ինչպես ապահովել, որպեսզի անընդհատ ցնցումներ չլինեն ու ֆերմերը, գյուղատնտեսը կարողանա ստաբիլ իր եկամուտը ունի մի տերմին կանխատեսում։ Կանխատեսում, որ մենք պետքա հասկանանք, եթե մի տարի վատ է, ուրեմն պետքա սուբսիդավորենք, որ տեմպը չկորցնենք եւ երկրորդ տարին արդեն տեմպի վրա հաջողության գանք։ Այսինքն, քու բնական կայուն շուկան այսքան ծիրան է արտահանել ամեն տարի։ Հիմա ինչ ենք մենք կողմ օրինակ այդ ցանցերը ներդրվի այգիներում, որտեղ կայուն բերք է երաշխավորում, հակակարգտային ցանցերի մասն։ Այն ինչքան հիմա կառավարությունը ֆինանսավորում է մի համակարգ, որը շատ կադրեք 30% էֆեկտիվություն չունի։ Գյուղացուն դա պետք չի։ Այսինքն, այստեղ այդ լոկոմոտիվը աշխատացնելու համար ճուղ արջուր պետք է մասնագետ լինես, հասկանաս այս երկիրը ուր է ստանում, այս բնակավարը ուր է ստանում։ Դուք գիտեք, իրանք դիտման մեն է ջուրը բաց թողել, որովհետև չեն էլ հասկացել, որ դա գյուղացու ջուրն է։ Տեղյակ էլ չեն, հա ջրան վրա ջուրը վաճառակ էլի։ Այդ ցավը դրանում է, որ իրանք իմանային, որ այսօր այս վիճակը կլներ, չէին անի։ Այսինքն չեն հավապատասխանում իրենց տեղերին։ Սրա մասին է խոսքը։ Եվ այդ դժգոհությունները կադրային քաղաքական է, զար ժողովուրդը պատահական չի անում։ Ասենք թե Միացյալ Նահանգների դեսպանը նշանակը, որ ուղղակի ծիծաղել է։ Ասում եմ շտապ ռուսերեն հանասեմ, ասում եմ «Поспешишь, людей насмешишь»։ Դե այնց արեք ձեր վրա չծիծաղան, էլի։ Գյուղատնտեսական տարին արդեն կարող ենք որպես այդպեսին ամփոփել ինչպիսին էր։ Անկումային տարի։ Ինքը ցնցումային էր նաև։ Մենք նույն պատկեր ունեցանք խաղողի պարագայում գրեթե։ Դե գիտեք ինչ, փոխնախարարներից մեկը հայտարարեց 140,000 տոննա, հետո նրանից մի քիչ բարձրը հայտարարեց 160,000, հետո 180-ի վրա կանգնան, իրականում դրա բերքի կես ունենք։ Բնակավարը իրենք խոստացել են, որ որևէ հրճ չի լինի, չէ՞։ Այո, մթերման հետ կապված դիներ պիտի չլինեին։ Գիտեք ինչ, այդ երիտասարդ տարիներին դաստիարակչական մուլտիպլիկացիոն ֆիլմեր կային։ Եվ այնտեղ կար մի օբիշյալ կին, հա, այսինքն մի մարդ է, որ անդադ խոստանում է, որ ինչ որ բան կանի, տենց է չէր անում։ Չի կարելի տենց։ Չի կարելի ուղղակի ծաղր ու ծանակի առարկա են դառնում, հետո էլ ասում մենք այս վիճակին ինչ եկանք, բժիշկը պետք է զբաղվի բժշկությամբ, առողջապահությամբ, տեսեք նույնիսկ ծիծաղելի բան ենք նկատել, գյուղացիները երեք ասեցին, պարոն Բերբերյան ասում է, որ այդ կորոնայից փող աշխատում, ասում է զգուշ եղեք, հա, բերեք սրսկենք։ Ասում են բժիշկներ, որ փող չի աշխատում, դրանից ասում է գործ չունեք, հանկարծ սրսկվեք։ Այսինքն նույնիսկ մարդկանց առողջությունը վերածվել է բաժանվել է երկու մասի։ Մի խումբ մարդիկ, ուրեմն այդտեղ գումարի շահույթ են տեսնում, հա թալանի։ Ճիշտ բառն ասենք, էլի։ Դե հիմա իրենց համար մեկը այդ երեխային պետքա պատվաստեն, թե չէ սրբություն չունեն, որտեղ շահույթ ունեն, Մարքսի կապիտալը ոնց է գերշահույթ, չէ՞։ Որովհետև եւ մյուս կողմից էլ ասենք թե բարե կիրթ, բարեպաշտ բժիշկներ, որոնք որ իրենց կարծիքն են արտահայտում։ Էկոնոմիկայի նախարարը վերջերս ասաց, որ իրենց էլ անհանգստացնում է գնաճը, ասում է մեր աշխատանքի արդյունքը պետք է լինի մարդկանց ավելի լավ ապրելը, իսկ գնաճը խժռում է իրենց աշխատանքի մեծ մասը։ Ես հիշեցնեմ, որ կանխատեսում կար, որ այսինքն կառավարությունը հանձնառություն էր ստանձնել, որ պետք է 7% տնտեսական աճ լինի, ընդհանուր մինչև թիրախային սանդղակ մինչև 9%-ներ մատնանշել։ Հիմա նշում են, որ այո, նպատակը մարդկանց լավ ապրելը պիտի լիներ, բայց ըստ էության չեն հասնում այդտեղ, որտեղ գնաճ կա։ Հարցին հարցով պատասխանը։ Այդ նախարարության աշխատողները գիտեն, օրինակ մենք քանի հեկտար կարտոֆիլ ունենք այս տարի։ Չէ, մարզպետարանի թվերը թող պահեն իրանց իրական պատկերը։
Կարծում եք չգիտեն։ Կարծում եմ, որ գիտեն, բայց ստույգ չգիտեն։ Եվ այդ ստույգը շատ մեծ կարող է ուրեմն ամպլիտուդա ունենալ։ Այնպես որ եթե միտեղ արտադրողը չի հաշվի տու թե ինքը ինչ արտադրել, այլ գյուղապետն է, ինչ եք ուզում դրանից։ Մարզպետը զանգում ասում է, մի հատ կարգի թիվ նկարա։ Ասում է, եղավ շեֆ ջան, ու նկարում է։ Հետո գալիս ասում է գյուղնախ։ Գյուղնախը ասում է վարչապետի մոտ, շեֆ ջան, գիտես ինչեր են կարել։ Վերջ, դրանով վերջանում է։ Մենք կողմ ենք, որ արտադրողները հաշվի տու լինեն, որտեղ արտադրողը պետությանը չի խաբի։ Ինչ մեղա նույնը ռոռոկման համակարգը պետք է բարեփոխումների գնանք, շատ արագ կանենք։ 1-2 ամսում կարգի կբերենք, բարձրանկությունը կմացնենք, խաղի մթերման հետ կապված էլի արագ 1-2 ամսում, հաջորդ տարի, եթե ճիշտ երկիրը զարգանա, այ պարոն Փաշինյանը հասկանա, որ տգետները վառաշի գնա, ուրեմն կարելի է խոստանալ, որ գործարանատերերը կվազեն բակերով գյուղացիների խաղով ձեռք բերելու համար։ Թե ոնց կանենք դարձել տեխնիկայի հարցը։ Եվ խաղի արժեքն կսկսի 200 դրամից։ Իրական գինը դա է։ Ոչ թե պապիկեն դու ինչ գործ ունես։ Իմիջիալս դու կառավարություն ասես, մենք գործ ունենք մտնենք գնորդի ու վաճառողի մատերի արանքը, չէ՞։ Այդ հայտարարությունը եղավ։ Բայց հիմա դու ոնց ես հայտարարում, որ համոզել են գործարաններին 130 դրամ, նրանք էլ առիթից օգտվում են, քաշի մեջ են հուպտարի գյուղացուն։ 10 տոննա ընդունում են 7 տոննա են գրում, 5 տոննա են գրում։ Վերջ այդ լծակային մեխանիզմը պետք է դրվի վերահսկման, որ մեկը մյուսին չխաբի։ Այ մենք գնալու ենք այդ ճանապարհով, որ հավասար մրցակցություն լինի։ Եթե ես չեմ ուզում ջոյով ոռոգեմ ջուրը, իմ հողը, ուրեմն պետք է ունենամ այլընտրակ։ Այ պետք է ստեղծենք դա։ Կունենանք այլընտրակ։ Ոռոգման համակարգը տեսեք ինչ է կատարվում Շիրակի գոտում, թող չնեղանան, ոռոգման համակարգում է շատ լավ ընկերներ ունեմ։ Ինչ է նշանակում, չէ, ինչ է նշանակում, եթե մի կարտոֆիլի ոռոգում է 700-ից մինչև 1000 խորանարդ մետր, գյուղացուց վերցրել մինչև 1600 խորանարդ մետր ջրի արժեք։ Թալան չի սա։ Որտեղ ուզում ես, չես ուզում ջոնա։ Այսինքն գյուղացուն դրել են ուրեմն մի ոնց ասում, կաղապարի մեջ, հա, ուզում ես սա է, չես ուզում սա է։ Չկա այն մրցունակությունը։ Նույնը խաղաղագործության մեջ, նույնը կաթի ուրեմն գնումների հետ կապված, որ թալանում են գյուղացուն, նույնը ուրեմն պահածոյագործության մեջ, սրա վերջ պիտի տրվի։ Եվ ուզում եք գյուղատնտեսությունն հաճույք ստանաք համել ուրեմն չչարչարվեք, չպիտի չարչարվեք, որ հաճույք ստանաք։ Պարոն Բերբերյան, այսպես որպես ամփոփում, նշեցիք, որ շատ հարցերում կամ չեն հասկացել, կամ թերացել են, չգիտեմ, հաշվի առնելով գիտելիքների պակասի։ Կամ էլ Թուրքիա գործակալ են, ասեմ, որ մեր տնտեսությունը կանեն։ Դու դրա համար ազգային անվտանգություն կա, ես դες պատասխանատու հայտարարություն չեմ արի, թող զբաղվեն։ Թե ոնց այդ մարդից երկրի այսքան մնաց տվել։ Այս Շիրակի գոտի ոնց է 40% պակաս բերք ստացել։ Մի մարդու շնորհիվ։ Դու գնա բարձր, դարապես ոռոգման ջուրը պիտի կապ չունենար Պապիկյանի հետ։ Դա պետք է լիներ գյուղնախի կազում։ Վերջ, առաջից մեծ սխալ է։ Թե ինչի կառավարությունը որպես լավ աշխատող, հա, արդեն իրենց խնդիրն է։ Այդ դրա համար իրենց վիճակում են։ Ինչ կապ ունի տարածքային կառավարությունը ոռոգման համակարգի հետ։ Ինչ կապ ունի։ Որ գյուղնախն է որոշում, երբ իր մոտ ոռոգման սեզոնը պետք է սկսի։ Երբ որ մայիսի 28-ին ես Կարնոտի ջրամարի մոտ կանգնած եմ, 4 միլիոն ջուր է մնացել, մեջը 2-2 տիղմա 4-ից։ Բայց հեկ աշխատում է դեռ։ Մայիսի 28-ին արդեն 2 ամիս է ոռոգումը գնում է։ Դե ինչ եք ուզում։ Սա ինչ է նշանակում։ Այսինքն ջուրը վաճառված էր են գլխից։ Իսկ այդ վաղ պետք է լեր 18 միլիոն, եւ մենք մի խնդիր չէինք ունենա։ Իսկ ջրամբարների հարևանությամբ, ջրամբարների ջրով սնվող հեկերի հարցին լուծում պետք է։
Գիտեք ինչ կամ, դա շատ լավ բիզնես է, ես եկերին դեմ չեմ եղել երբեք։ Ուղղակի պետք է նրանց բավարարել այնքան, ինչքան կարող ենք։ Գյուղացու ավելցուկ ջուրը։ Բայց գյուղացու ջուրը անձեռնամխելի է։ Վերջ։ Ջրամբարները կառուցվել են գյուղացու համար, մնալու են գյուղացուն։ Եվ ոչ մեկը հույս չունենա, որ այդ ջրերը կգնան Թուրքիա։ Մեկը փակելու են ճանապարհը։ Այս տարին համարեցիք անկումային գյուղատնտեսության համար, ձեր կարծիքով դասեր կքաղվեն եւ հաջորդ տարվա համար ինչ կունենան։ Ինչեւ մի քանի օր չպաճենք, որպես տնտեսությանը վնաս տվող, հա, պաշտոնական դիրք է չարաշահող, մենք պետք է բոլորը հասկանան, որ օրենքի առաջ ուրեմն հավասար են։ Ամեն մարդկանց պետք չի դատել։ Ուղղակի այդ մարդը, որ գալիս է այդ աշխատանքը, պետք է հասկանա, ինքը կարող է աշխատել, թե ոչ։ Եթե չես կարող, ավելի լավ է գնաս։ Թերևս այսօր ամենամտահոգիչ հարցը, վերջին հարցը սպառողի համար, քաղաքացու համար, բանջարեղենի շուկայի գները, ինչ վայրիվերումներ կունենան, սոխը, կարտոֆիլը, կաղամբը, գազարը, որի պարագայում եւս նկատելի գնաճը, կրկնակի անգամ էլի կրկին, ինչ գների սպասել առաջիկայում։ Կարծում եմ կարտոֆիլը կբարձրանա եւս 100-150 դրամով, մնացած կաղամբը բան կմնան այդ 500 դրամի սահմաններում։ Միսը գարնանը կբարձրանա, որտեղ ունենք լուրջ անասնակերի պակաս, ելի ուրեմն տնտեսության հետևանքն է, տեսեք Վարդենիսի ֆերմերները փորձեցին Վրաստանից ուրեմն խոտ ներկրել Հայաստան, բանից պարզվեց խոտը ուրեմն պետտուրքով հարկվում է։ Եվ ամեն 1 կիլոգրամի համար լոռո մաքսայինում վճարել են 45 դրամ։ Այսինքն 1 տուկը գյուղացու վրա 900 դրամ գնաց պետտուրք։ Դա բնականաբար դա պետք է առանձնի մսի ինքնարժեքի, կաթի ինքնարժեքի վրա։ Հատկապես նկատելի է խոզի մսի շուկայում գնաճը։ Ընդհանրապես անասնակերը դա հարկերից ազատված լինեն։ Ընդհանրապես սերմնաբուծությունը պետք է հարկերից ազատված լինեն։ Տեսեք, մի քանի տարի առաջ մենք սերմերի ուղղություններ ունենք, հատկապես ցորենը գարին, որ ընդհանրապես հարկերից ազատված էին։ Հիմա 5% պետտուրք է մոծում, ինչի համար։ Որ երկու ձրակեր պարգևադրում ստանան, երկու տակակ պարգևադրում ստանան, ժողովրդի հաշվին, բայց դա ազդում է չէ ինքնարժեքի վրա։ Այդ ինքնարժեքը օդի չի կար, այդ գումարը ձևավորում է, չէ։ Բայց հո մենակ կարտոֆիլագործությամբ չի։ Այսինքն ճուղ արջող մենք պետք է նստենք, մտածենք եւ ամենակարևորը մեր շուկաները հետ բերենք։ Մենք այս պատերազմից հետո լուրջ պատրաստի արտադրանք եք կորցրել Լեռնային Ղարաբաղում։ Խոսքը մոտ 150 միլիոն դոլարի մասին է։ Ամիայն արտադրանքը։ Այնտեղ 100,000 տոննա ցորեն էր գալիս Հայաստան, այնտեղ միրգ էր գալիս Հայաստան, խաղողի արտադրություն ունենք շատ լուրջ, ինչի չէ նռան արտադրություն ունենք։ Հա եւ այդ բոլորը ուրեմն շաքարեր մենակ շամբեր են։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը հարգելի հեռուստադիտողներ, Կալայի եթերում կարևորի մասին էր տաղավարում այսօր մեր հյուրն էր Ագրարագյուղացիական միավորման նախագահ Հրաչ Բերբերյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։